Աջղանացրեցի, հա? Մեր ազգային հավաքականի աջ պաշտպան եւ արդ Արմենիայի էլի աջ պաշտպան Դավիթ Տերտերյան. Դավիթ ջան, ոնց ես? Լավ. Մենք որոշել ենք Դավիթ հետ Տերտերյան տեղափոխվենք Ուզբեկիստան, ոչ թե Ղազախստան։ Ծրաբրան, բայց հայ լինի, ուղղակի սև գույնի է ինչ-որ տենց։ Չորս պոզիցիայից ինձ ասա լավագույն ֆուտբոլիստները քո համար աշխարհում, պաշտպան, կիսապաշտպան, վարձակալող եւ հարձակվող։ Միկի, ոնց ա թռնում, դու չգիտեմ ոնց ա խփում, այնպես որ դու արդեն մեջտեղը կանգնի, իսկ ինչի՞ հենց բանած, ինչն ա ստիպել, որ դու առաջի քո քայլերը սկս բանացում։ Մեջտանը մոտիկ էր։ Հա։ Ջիջի։ Պաշտպան, օբելով պենալ, այս դու էր հակառակ ֆլանգում, էլի։ Ինչն ա պատճառը, որ հենց կոնկրետ հարսանիքներից ես ուշանում։ Ակնհայտ ա ֆուտբոլը։ Ֆուտբոլը, ֆուտբոլի պատճառով ես պատրաստ եմ սեփական հարսանիքից ուշանալ։ Կանին, բավականին, ուր ա Պելեգրինին։ Պելեգրինի։ Բարի երեկո, մերսի էլի հետևորդներ, բարի երեկո, մերսի էլի տիկիտակայիսներ, այսօր մեր հերթական հաղորդումն է եւ մեր հերթական հաղորդման հյուրն է մեր ազգային հավաքականի աջ պաշտպան եւ արդ Արմենիայի էլի աջ պաշտպան Դավիթ Տերտերյան։ Բարի երեկո։ Բարի երեկո, շնորհակալություն, որ եկել ես մեզ հյուր, այսօր մենք ունենանք հետաքրքիր ֆուտբոլային հանդիպում FIFA 22-ի մակարդակով, խաղալու են FIFA 22-ս, ես շատ եմ սիրում FIFA 22-ը, ես վստահ եմ, որ դու FIFA-ի սիրահար ես, ոչ թե PES-ի, որտեղ ես ինքս FIFA եմ սիրում։ Այսօրվա մեր հաղորդումը կարող եք դիտել մեր YouTube-յան էջում, հիմնական հաղորդումը, ինչու՞ չէ կարող եք դիտել նաև մեր Cyber Hub-ի Instagram-յան էջում, հետևել իմ անձնական էջերին, որտեղ մենք այնտեղ հնարություն կունենանք խաղարկելու free bet-եր, հնարություն կունենանք ներկայացնելու ձեզ շաբաթվա top խաղերը պրոֆեսորի օգնությամբ եւ ունենալու ենք jackpot բնականաբար, իսկ jackpot-ը ինչա ներկայացնում Դավիթ ջան իրանից, այսօր ով որ պարտվի մեր այս սիրուն կլոր ամանի մեջ, որը շատ նման է նեֆց օղի տարային, այնտեղ կնետենք 10,000 հրադրամ, որը 5 հաղորդում հետո կխաղարկենք մեր հետևորդների միջև եւ դեզանից յուրաքանչյուրը կարող է դառնալ jackpot-ի տիրակալը, որը արդեն ասացի կխաղարկենք 5 հաղորդում հետո։ Իսկ հիմա Տերտերյան ջան, ընտրում ենք թիմերը, ի՞նչ թիմ ես խաղալու դեմ։ Ես խաղալու եմ Փարիս Սեն-Ժերմենով։ Փարիս Սեն-Ժերմեն։ Իսկ Փարիս Սեն-Ժերմենը կապած այսօր այն մարզաշապի կեպ գլխարկի հետ, թե ոչ։ Նաև։ Նաև, ես վստահ եմ, որ դու ուզում ես հոկեբանական ճնշում գործադրես իմ վրա, դրա համար ես խաղամ հարավային Կորեայի այս Դանջու ակումբով, որը ինձ թվում է քո համար շատ դժվար կլինի դեմ խաղալը։ Դանջու, չէ, Դանջով չեմ, բայց գիտեմ ինչ եմ խաղալու։ Սերիայում հանդես եկող մեր Հենրիկ Մխիթարյանի Ռոմա ակումբով, որից թվում է դրանից Նիժը պոես ուդար քո համար չի լինի ու հարգանքից ելնելով վստահ եմ, որ դու չես հաղթի։ Ես հնարություն կունենամ հաղթել, որ վերջին մի քանի խաղերի ընթացքում ընդամենը մի անգամ եմ հաղթել։ Ռոմա, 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 Ռոմա։ Ես ընտրում եմ Ռոման, ես դու հարգանքից ելնելով վստահ եմ, որ մեր ազգային հավաքականի ավակի թիմին չես հաղթի։ Եվ այ 10,000 դրամը դու ես նետելու ջեքփոթի համար, հա։ Նույնիսկ զամեն չեմ անում ես, Դավիթ ջան։ Գնացինք։ Դավիթ ջան, ո՞նց ես։ Լավ, մերսի, դու ո՞նց ես։ Արտակարգ, ո՞նց է անցնում քո ֆուտբոլային պարապմունքները, հավաքները եւ ինչ նպատակներ ու ցանկություններ ունես մոտակայ ժամանակ հատվածում։ Ամեն ինչ նորմալ է, իրականում։ Եվ որ Փյունիկին պարտվել եք, ո՞նց է նորմալ։ Ենել կրասնի ով էր Փյունիկը։ Կարմիրը վերջում հասկացել։ Այդ վերջում էր։ Այդ ֆուտբոլ է հիմա, թե հաղթենք է, պարտվենք է։ Ֆուտբոլ է, բայց Աբրահամը նա ինչ անում։ Աբրահամը, կստացի, մեր կողքի բակում է ապրում։ Ծր Աբրահամ, բայց հայ լինի, ուղղակի սև գույնի է ինչ-որ տենց։ 1-0 Ռոման անցնում է առաջ, իսկ Դավիթ Տերտերյան կպատմի նախասիրությունների եւ ցանկությունների մասին։ Ինչ ցանկություն ունես մոտակա ժամանակներում տեղափոխվել ուր, որ եվրոպական գրանդ։ Որ եվրոպական, դες կոնկրետ թիմ չկա, որ ասեմ, ես գուզեի թիմը տեղափոխվի։ Յուվենտուս։ Դե, պետք է ռեալիստ լինեմ։ Դանիելոն լավ չի խաղում, ստացի, ասեմ։ Եվրոպական բարձր առաջացում ցանկացած իմ կարծիքով ցանկացած հայ ֆուտբոլիստի համար նպատակա ու երազանք։ Իսկ առաջարկներ ունես Եվրոպայից, չունեմ, այս Կովկասից, այսպես ասած, Կովկասի, Կովկաս Պանդոկ, Կովկաս Պանդոկից լավ առաջարկ կա, այո, 3-5 կալի գնում ես, 4-ը նվեր են տալիս։ Դավիթ ջան, ի՞նչ առաջարկներ ունես ֆուտբոլային եւ մոտ ապագայում որտեղ
մենք քեզ կարող ենք տեսնել։ Առաջարկներ կային այս մրցաշրջանից առաջ, այս SNG-ի երկրներից։ Որ կոնկրետ։ Ղազախստանից կային, եւ այնպես Ռուսաստանից կային, Ռուսաստանի պրեմիեր լիգայից ու առաջին խմբից։ Բայց որոշեցի չվռազեմ։ Ղազախական զմերուկը լավը չի, ուզբեկականն է լավը, հենց որ մենք որոշել ենք Դավիթ հետ Տերտերյան տեղափոխվենք Ուզբեկիստան, ոչ թե Ղազախստան։ Որ ակումբներն են, որ հետաքրքրված են հայկական ֆուտբոլիստերով, հայկական ֆուտբոլով։ Իսկ կոնկրետ ակումբներ, որ ճիշտ ասեմ, չգինեմ որտե՞ս, իսկ կոնկրետ ակումբը հետաքրքրված է հայ ֆուտբոլիստերով։ Կամոն Կարյաթում է խաղում։ Հա, Կամոն Կարյաթում է խաղում, բայց Հայաստանից միանգամից Կարյաթ չի տեղափոխվել։ Տեղափոխվել է Ժետիսյու, եթե չեմ սխալվում, հետո Ժետիսյու, դա ֆրանսիական ակումբ է։ Կամոն տեղափոխվել է Ժետիսյու, այնտեղից Ղազախստան։ Իս Ժետիսյուն ի՞նչ ակումբ է, ես ոնց չգիտեմ, անկես առաջ անգամ եմ։ Տես անտի ֆուտբոլային բաներ ունեմ, էլի։ Ղազախստան Բարսելոնա խմբի ակումբներից է։ Էլի, հա։ Միջին որակի ակումբը։ Դե Կամոն Հովանեսյան ունի այն որակները, ես կարծում եմ, որ հնարավորություն ունի տեղափոխվելու բան, լավագույն առաջի տեղում է Կայրատը։ Եթե չեմ սխալվում, Հայաստանի առաջի թե չէ։ Առաջի կամ երկրորդ, մի խոսքով լավագույն, լավագույն ակումբներից մեկում է խաղում էր Կամոն Հովանեսյան, այդ իսկ պատճառով ազգային հավաքականի աշխպաշտպանն է։ Ազգային հավաքականում վերջի խաղից հետո մի վարկյան ականջներս ուղղեմ, էլի։ Մեկ վարկյան։ Վերջի խաղից հետո ունենք պաշտպանի խնդիր, եթե չեմ սխալվում, երկու պաշտպան ունեն կարմիր քարտ, որոնք բաց են թողել հաջորդ խաղը։ Ոնց ես տեսնում Հայաստանի ազգային հավաքականի պաշտպանությունը։ Դու աչից գիտենք, դե բոլորս Դավիթ Տերտերյան խելահեղ հանդիպումներ անցկացրել մի քանի, որից հետո ես իհարկե պրոֆեսորին կխնդրեմ մի հատ կապարոսին հարցնի, արդյոք Տերտերյան Դավիթն է լինելու աջպաշտպանը, բայց ես վստահ եմ, չի քննարկվում նույնիսկ։ Չեմ կարա հիմա այդպես կոնկրետ ասեմ ով է խաղալու, հետի… Իսկ Մալդինին քո կարծիքով կգա, թե չէ։ Ո՞վ։ Մալդինին կարող է գա, էլի։ Ես գիտեմ, որ Մալդինին քո սիրած ֆուտբոլիստներից մեկն է, դու պաշտպան լինելով Մալդինին ես սիրում, ու դու եզրային պաշտպան ես, Մալդինը երկար տարիներ անցկացրել է եզրային գծում և Միլանում և Իտալիայի ազգային հավաքականում։ Ո՞վ է քո համար չորս պոզիցիայից ինձ ասա լավագույն ֆուտբոլիստները քո համար աշխարհում, պաշտպան, կիսապաշտպան, դարպասապա և հարձակվող։ Սկսենք դարպասապայից, ինձ կարծիքով լավագույնը Բուֆոնն է։ Ջանլուիջի, այո, Ջիջի։ Պաշտպան, երկու հատ պաշտպան կա, որ միշտ իրանց սիրել եմ ու երկրպագել եմ, դա Կարլես Պուերնն ու Մալդինին է, երկուսն էլ լավն են, այո։ Կիսապաշտպան կնշեմ մեր ավակին, Հենոին։ Հենոին, որ երիտասարդ տարիքում եղել է մեր կուրքը, ինչու՞ չէ, մեր նպատակների ինչ որ տենց։ Բոլորիս մեր հայ ազգի պարծանքն է Հերիկը Մխիթարյան, վստահ եմ, որ… Իսկ հարցակման գծում իմ կարծիքով աշխարհի լավագույն ֆուտբոլիստ Յուրամ Օվսիսյանը։ Ինչ ոչ։ Հա, Յուրա Խայտարակ ուժեղ ֆուտբոլիստ, անկեղծ եմ ասում, ես Յուրան մեր ազգային հավաքականի թող ոչ ոք չնեղանա, բայց Յուրա Մովսեն մեր լավագույն երևի թե հա հարցակողն է եղել։ Կոնկրետ top forward էլի։ Հա, ամոնիկ։ Հարցակող իմ ֆավորիտը Մեսին է, որպես ֆուտբոլիստ եւ բայց Մեսին էլ հարցակող է, ինքը ոնց որ playmaker-ը էլ ստեղծում ամեն ինչ։ Մխիթարյանին կիսապաշտպան ասեցի, դա ստիպած Մեսին է։ Ստիպած վիճակ է, այտենց այս հաղորդման ընթացքում ստիպում ենք մարդկանց, որ իրանց կարծիքները չհայտնեն, այլ մեզ հարմար բաներ ասեն։ Ես ուզում եմ մի փոքր խոսամ քո կարիերայից, որտեղ ես սկսել, եթե չեմ սխալում, սկսել ես Փյունիկում, հետո Գանձասար և հետո Արատ Արմենիա միանգամից։ Հա։ Ինչ կար Փյունիկում, ոնց ես սկսել, ինչ ես զգում Փյունիկի հանդեպ, զգացմունքներ ունեք իրա։ Պրոֆեսիոնալ կարիերա ճիշտ է սկսել եմ Փյունիկում, բայց մինչև այդ մանկապատանական շրջանը ամենասկզբից եղել եմ Մուրարտուում, այն ժամանակ Բանանց։ Բանանց, այո։ Իսկ ինչի հենց Բանանց, ինչն է ստիպել, որ դու առաջի քո կարիերայս ես Բանանցում։ Տանը մոտիկ էր։ Հա, տանը մոտիկ էր, այտենց սեփական տանն եք ապրել, թե բնականում։ Չէ, սեփական տան։ Սեփական, այսինքն դարպասից դուրս ես եկել, գնացել ես միանգամից։ Չէ, այդքան էլ մոտիկ է, այտենց Բանանցի դպրոց։ Հա, բայց համեմատած ամենամոտիկը այդ է եղել, ու այն ժամանակ ամենա այդ լավ մանկապատենական հիմա էլ։ Հիմա էլ, հա։ Հիմա էլ Ուրարտուի
մանկապատանական դպրոցը, ես վստահ եմ իմ որդին էլ զբաղվում ֆուտբոլով, ես տեսնում եմ մանուկներին, այսպես ասած 13, 14, 15 թվերին, տեսնում ուրարտուի դպրոցը իրականում շատ լավն է։ Իսկ Դավիթ ջան, որ դու Փյունիկում խաղում էիր այն ժամանակ, քո սիրած ֆուտբոլիստներ Մեսին, բայց քանի որ ես խաղում եմ Ռոմայով, դու էլ հարգանք ունես մեր ազգային հավաքականի ավակի հանդեպ, դու չխփեցիր այս գոլը։ Ես սիրում եմ ֆուտբոլային հանդիպումներ անցկացրել եւ իրական կյանքում եւ PlayStation-ով, ու գիտեմ հիմնականում զբորներին ունենք ֆուտբոլիստներ, որոնք անընդհատ անպայման ժամանակ են անցկացնում հանգստի ժամերին, իհարկե PlayStation-ի կողքին ժոյստիկները գրկած։ Դու խաղում ես ֆուտբոլիստների հետ։ Չէ, ես հա ֆուտբոլիստների հետ, այդ հավաքների ժամանակ լինում է, որ խաղում եմ, բայց ախտում ես թե պարտվում։ Չէ, որ ճիշտ ասեմ, այդքան էլ ավտեն խաղում, որտեղ էլ էս նախասիրություն չունեմ։ Հա, ֆուտբոլ չես սիրում։ Սիրում եմ, բայց իրականում սիրում եմ խաղալ։ Իրական, դու պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ ես, իհարկե։ Ավարտվեց առաջի խաղակեսը 1-0 հաղթանակով Ռոմայի, այսինքն Ալեքսանդր Բաբասյանի կողմից, եւ ասեմ, որ դու ընդմիջման իհարկե բաց չենք թողնում մեր պրոֆեսորին, որտեղ պրոֆեսորը շաբաթվա top խաղերի լավագույն կոեֆիցիենտները ձեզ կներկայացնի, մեր գլխավոր հովանավորի Վիբետի կողմից տրված կոեֆիցիենտները, եւ դուք հնարավորություն կունենաք եւ ձեր գումարով, եւ ինչու՞ չէ մեր կողմից տրված նաեւ Վիբետերի արդյունքում շահել մեծ գումարներ, այնպես որ բաց թողեք պրոֆեսորին, ես բազմիցս նշանեմ, որ ես ինքս հետեւում եմ պրոֆեսորին, իսկ մենք կշարունակենք երկրորդ խաղակեսը պրոֆեսորից հետո։ Внимание, внимание, говорит Ереван. Немцы приближаются. Алла вонненцек асум немецнере икан. Ара мейнг, мер азга, рахстаги деме. Кочари енг паре, кочари ахбер мейнг, ара мер папер. Ара нирен ковен ара. Ора ин нуэра, чи? Ору, гундо ганне дайке. Այս ամենը մի կողմ, ես ձեզ առաջարկելու եմ 3 խաղերի կանխատեսումներ։ Գնացինք։ Առաջին հանդիպումը Իսպանիա-Շվեդիա։ Երկու հավաքականներն էլ պայքարում են առաջին տեղով դուրս գան աշխարհի առաջնության եզրափակիչ փուլ, բայց քանի որ այս անգամ խաղը տեղի ունենալու Իսպանիայում, իմ կարծիքով Իսպանիան կհաղթի։ Դրա համար ես ձեզ առաջարկում եմ Իսպանիայի հաղթանակ խաղադրույքը, որի համար Վիբետը սահմանել է հետևյալ գործակիցը։ Երկրորդ հանդիպումը Նիդերլանդներ-Նորվեգիա։ Երկուսն էլ կրկին առաջին եւ երկրորդ տեղերում են գտնվում եւ պայքարում են միմիայն առաջին հորիզոնականի համար, որպեսզի առանց խոչընդոտի այդվեն աշխարհի առաջնության եզրափակիչ փուլում, բայց եթե հավասար միավորներ ունեցան, հաշվեն առնվելու գոլերի տարբերությունը։ Դրա համար երկու թիմերին է պետքա շատ գոլ խփել, որպեսզի առաջի տեղով հանգիստ գտնան Քաթար։ Դրա համար ես ձեզ առաջարկում եմ խաղադրույք, որ խաղում կլինի 2.5-ից շատ գոլ, որի համար Վիբետը սահմանել է հետևյալ գործակիցը։ Երրորդ հանդիպումը Հայաստան-Գերմանիա։ Գերմանիան արդեն գտնվում է Քաթարում, արդեն պատրաստում են աշխարհի առաջնություն ունի բոլորինջ արդեն, իսկ Հայաստանի հավաքականը վերջապես իր սեփական հարկի տակ գերակումբի է ընդունելու գեր հավաքականի, և իմ կարծիքով Հայաստանը հաղթելու է։ Այո, դրա համար ես ձեզ առաջարկում եմ Հայաստանի հաղթանակ, Հայաստանի անհատական գոլերը շատ 5.5-ից, և իհարկե այս ամենը այն դեպքում, եթե Գերմանիայի ֆուտբոլիստները չգան հանրապետական մարզադաշտ։ Այդ ամենը հաշվի առնելով, որ նրանք կգան, ես ձեզ առաջարկում եմ խաղադրույք, որ կլինի 3-ից ավել գոլ, որի համար մեր գործընկեր Վիբետը սահմանել է հետևյալ գործակիցը։ Արա մենակ չգան, էլի մենակ չգան։ Իսկ հիմա հերթը հասավ Ֆրիբեթերին։ Այս անգամ եւս խաղարկում ենք 5 հատ 10,000 դրամ։ Դրա համար պետք է գուշակել Ֆինլանդիա-Ֆրանսիա հանդիպման հաշիվը։ Ինչ ա պետք դրա համար անել, պետքա մեր մեկնաբանության դաշտում գրել ձեր կանխատեսած հաշիվը։ Օրինակ Ֆինլանդիա 1, Ֆրանսիա 2, եւ եթե խաղն ավարտվեց 1-2 հաշվով, դուք կստանաք 10,000 դրամ Ֆրիբեթ ձեր Վիբեթի հաշվին։ Հենց որ գնացինք մեկնաբանություն գրելու։ Ու չենք մոռանում բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, սեղմել զանգակի կոճակը եւ լայքել այս վիդեոն։ Ու հիշեք, եթե ուզում եք Վիբեթի ձեր հաշիվը լիցքավորել, ապա այն արեք Իդրամը, որովհետեւ Իդրամը շատ արագ է, շատ հեշտ ու հարմարավետ։ Ու անպայման չենք մոռանում, խաղում ենք միայն հաճույքի համար։ Լավջան, մի հատ հարց, օգտվում ես Իդրամից։ Հա, օգտվում եմ։ Ես էլ եմ օգտվում, բայց դու գիտես Rocketline-ի մասին։ Չէ։ Չգիտես, դե որ չգիտես, ես ասեմ։ Իդրամը Rocketline ծառայության միջոցով հնարավորություն է տալիս մոտավորապես Հայաստանի Հանրապետությունում 1500 կետերում գնել հիմա վճարել հետո համակարգով, այսինքն չունենալով կանխի գումար հենց հիմա գրպանում, կարող եք հենց հիմա գնումներ կատարել եւ մաս-մաս վճարել, հետո Իդրամի շնորհակալություն ենք հայտնում Իդրամին, անցնում ենք առաջ 1-0, դեռ ամեն ինչ արժևում է։
երկրորդ խաղակեսը սկսում է Աբրահամը, նա բավականին ուրա Պելեգրինի, հախ Պելեգրինի, ես իհարկե բնականաբար սիրում ենք ֆուտբոլը, բայց ֆուտբոլից զատ ունեմ մի քանի հարց, քո նախասիրությունների հետաքրությունների մասին փոքրի գաղտնի ինֆորմացիա ունեմ, որ դու շատ ես ուշանում, բայց կոնկրետ նախասիրություն ես, ուշանում ես հարսանիքներից, ի՞նչն է պատճառը, որ հենց կոնկրետ հարսանիքներից ես ուշանում։ Պատճառը իմ կարծիքով ակնհայտ է, ֆուտբոլը։ Ֆուտբոլը, ֆուտբոլի պատճառով ես պատրաստ եմ սեփական հարսանիքից ուշանալ, իսկ դու սեփական հարսանիքից ուշացել ես։ Ես էլ էի պատրաստ։ Չստացվեց այդ մեկը։ Չստացվեց, ամեն ինչ պլանավորել էր ծառայությունների Դավիթը դիմել էր հատուկ ծառայությունների հարսանիքների կազմակերպչական, որպեսզի օգնի նրան, որ ինքը ուշանա սեփական հարսանիքից, բայց Էմորասմանես լավ հարսանիքեր կազմակերպած, մի 10 հոգով չկարասանք հարամանենք, հիմա Դավոյինն էր, ինքը ժամանակին հասցրեց, ամուսնացավ, եկեք բոլորս միասին մաղթենք երջանիկ եւ բարեկեցիկ կյանք, անձնական կյանքում մեծ հաջողություններ մաղթենք, բնականաբար կարիերան ինքը նաեւ դերք խաղա, բայց օբելով պենալ, այս դու էր հակառակ փլանգում, էլի Բոլորս միասին միջով պենալը մաղթենք երջանիկ եւ մի բարձի ծերանանք համակարգով հայկական հին ավանդական ձեւով Դավիթին անձնական կյանքում եւ ես խփեմ պենալը։ Եկեք FIFA-ն դժվար է պենալ խփել, չգիտեմ դուք ոնց եք խաղում այդտեղ, բայց չէ, մի րոպե, ինչ վերմուտ, վերմուտը գինի է, մի րոպե։ Միկի, ոնց է թռում։ Ոնց է թռնում։ Դու չգիտեմ ոնց է խփում։ Այնպես որ դու արդեն մեջտեղը կանգնի, դե Դոնարուման դարպասին է, Միկի գնաց փո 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 փո։ Չեմ թռնելու։ Չես թռնելու։ Ուրո Միկի ջան, ես կներեք բոլոր այն մարդկանց, ովքեր երկրպագում են մեր ազգային հավաքականի հավաքին։ Ես գիտեմ խաղ ընկերոջը, որտեղ։ Այո, դուք երկար ժամանակ անցկացրելով միասին արդեն իմացար, թե ինչ կանի Միկին, դու ասա Միկին ինչ կանի եւ դու օգտագործեցիր քո ներքին ինտուիցիան եւ օրո խփելու ես գոլ, չես կարա, չես, ի՞նչ եղավ։ Օֆսայդ։ Նեյմարը հայտնվեց բրազիլական օֆսայդում, այո, նա, քանի որ ավազների վրա է սկսել խաղալ ֆուտբոլ, նա հնարավորություն ունեցավ հայտնվելու Ռոմայի օֆսայդում։ Նեյմարը վազում է, Նեյմարը, իսկ մի հատ հետաքրքիր, Փյունիկում ցենց վազողներ կան։ Արագ։ Ոնպես։ Նեյմարի նման։ Նեյմարը ցենց արագ չի։ Բայց տեխնիկն է, դրիբլինգն է։ Նեյմարի նման եմ անում, չէ՞, սատիս բաներ եմ անում, նայ, օրինակ հիմա ես ուզեի քեզ երկու հատ գոլ խփեի։ Վերջի տուրում, եթե չեմ սխալվում, ես հետևել եմ այդ խաղին, իհարկե ոչ մարզադաշտում, պարտվեցիք այն թիմին, որը քեզ կարելի ասել սարքել է պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ, չգիտեմ ովքեր են իհարկե մնացել այն ժամանակվանից այդ թիմում, բայց պարտվեցիք, ի՞նչն էր պատճառը, որ դուք լինելով բացարձակ առաջատար, Որո՞նք շիշուած էս պաշտպանի հարված էր կստացի, ասեմ, իմանաս այդպես վատ խփեց ինքը։ Ի՞նչն էր պատճառը, որ դուք լինելով բացարձակ առաջատար եւ չունելով ոչ մի պարտություն, հենց պարտվեցիք Փյունիկին։ Պատճառը տես, որոշին կոնկրետ ինչ-որ պատճառ կա, որ պարտվեցին, չէ։ Բայց միշտ պատճառը լինում են։ Ինձ կարծիքով մեր օրը չէր, երեք։ Հա, տես զուտ։ Հա։ Բարի լոտո, այն շորտեց։ Հա։ Ինչ-որ շատ ինձ պատ էին խաղում, որ ասեմ խաղով պարտվեցինք, մենք էլ բայերում էինք, իրանք էլ ունեին։ Ուղղակի իրանք ավելի լավ օգտագործեցին։ Տենց է, Փյունիկը բախտի թիմ, այն հին ժամանակներում հիշում եմ, չէ, տենց կար մրցավար Ճաղարյան, հիշեր Ճաղարյանին, դա բախտի գրավականն էր, այո, Ճաղարյանը մեր երկար տարիներ եղել է մրցավար եւ անցկացրել է իհարկե լավ խաղեր նաեւ Հայաստանի առաջնությամբ, բայց գիտենք, որ Փյունիկին շատ էր սիրում Ճաղարյանը եւ դրանից հետո եղավ դեպքեր, որ Փյունիկը 10 տարի անընդմեջ եղավ Հայաստանի չեմպիոն։ Այդ այնին դու եղել ես Փյունիկում։ Հա, բայց մանկապատան եմ եղել։ Բայց չեմպիոն ես եղել, թե՞ չես եղել Հայաստանի Փյունիկի կազմում։ Բարձրագույն խմբում։ Հա, չէ, բարձրագույն։ Չես եղել։ Իսկ երիտասարդական հավաքականներում խաղացել ես տարբեր տարիքային։ Բոլոր տարիքայիններում խաղացել։ Բոլոր տարիքայիններում։ Հել ինչ ունենք անելու Հայաստանում, մենք պատրաստվում ենք արդեն մեկնել Հռոմ, դուս բաներ ես անում դու, հետո ես լավ չեմ խաղում։ Միած ստացվեց, հա, ոնց որ։ Դե միած գնամ գոլ խփեմ, նոր էլի հարցեր ունեմ Դավիթին տերտերեմ, բայց նա կիսադաշտից ազինազին եմ դուրս եկել։ Պելեգրինի։
չխփեցի ուղակի հարգանքի ձելնելը, որտեղ ես ինձ թույլ չեմ տա 2-3-0 հաղթել մեր հյուրին։ Դավջան, մատ անհամես հարց տամ, չգիտեմ իհարկե ոնց կնչի, բայց դու ուրախ ես, որ Հովհաննես Համբարձումյանը վնասված ստացավ։ Ինձ թվում է քո ամենասիրած ֆուտբոլիստը դա Սերժ Գնաբրին է, որը նենց արեց մեր ազգային հավաքականի աջ պաշտպանին, որ ստացավ վնասված, ապա ինչ ես անում։ Հա ջղայնացրեցի, հա Հովհաննես Համբարձումյան, այո, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ Հովհաննես Համբարձումյանը չէ, Սերժ Գնաբրին։ Սերժ Գնաբրին էլ, այո, 1-1 ստացվեց մեր հաշվը, բայց ես մի րոպե էլի պետք է հիմա զամեն անեմ գոնե, որովհետև անհարմար է այսպես պարտվել։ Դու փոփոխություններ սիրում ես ֆուտբոլի ընթացքում անել, այսինքն փոփոխությունները քեզ օգնում են խաղի ընթացքում։ Հա, ֆուտբոլի մի մասն է կազմում, անբաժանելի մասը, եւ իրական ֆուտբոլի եւ ինչու՞ չէ նաեւ FIFA-ի։ Այո, մենք հիմա թարմ կազմով կսկսենք մեր նոր հարցակումները եւ ուզում եմ խոսալ նաեւ Սերժ Գնաբրիից հերթական անգամ, որտեւ ուզում էլ ինձ գոլ խփես։ Սերժ Գնաբրին, կարելի է այսպես ասել, հնարավորություն տվեց, որ դու հաստատվես Հայաստանի ազգային հավաքականի, կարելի ասել, հիմնական կազմում։ Մի հատ խփեմ էլի, այսպես ռոտորդ գիժա։ Ուզում եի ասել, որ ստիլիստս չգիտեմ ինչ ա եղել իր հետ, բայց այդ իսկ պատճառով ես գլխարկ եմ դնում։ Հենոնա գոլ խփե։ Հենիկ Մխիթարյան, դու գիտեր տենց ա շառնակվելու։ Հա, դրա համար չէ։ Նայեք, ազատություն Հենիկ Մխիթարյանին, իհարկե, որովհետև Դավիթ Տերտերյան իրեն թույլ չէր տա նույնիսկ մոտենալ այնտեղ։ Կստացի իր ֆլանգից հենց խփեց, այստեղ խաղում էր առաջ ով Ֆլորենսին, հիմա աջ պաշտպանը Ռոմայի նախկին ֆուտբոլիստ Ֆլորենսին էր, իհարկե հիմա խաղում է Հակիմին, որը բավականին լավ մարզաշրջան է անցկացնում։ Իհարկե Մեսին չենք թողնի մենք, ես պատկատի միջոցով կանեմ այդ ուրուրուրուրու։ Իսկ հիմա Հովհաննես Համբարձումյանը վնասված կոնի, ինչքան ժամանակ է մնացել, որ ապաքինվի։ Ինչքան գիտեմ, արդեն ապաքինվել, հա՞, երկու հատ հանդիպում անցկացրել արդեն ես ամսում։ Այսինքն հաջորդ հանդիպումը կանցկացնի ազգային հավաքականի կազմում։ Որոսենց, լավ էլի, լավներ, ինչ խոսք։ Եկան ամբողջ թիմի զամենները, որպեսզի շնորհակալություն հայտնեն Նեյմարին այս գոլի կապակցությամբ։ Իհարկե Ռոմայի հետ 2-2-ից թվում հաղթանակ չի, պարտություն է, բայց ոչինչ, մենք դնում ենք առաջ։ Ես կընտրեմ հարձակողական տակտիկա։ Իսկ հաջորդ խաղը քո կարծիքով Հովհաննես որտեղ կանցկացնի, որ դիրքում, քանի որ մենք պաշտպանի խնդիրներ ունենք։ Ամենից շատ հասած, որ մարզի չկորոշի իմ կարծիքով։ Բայց դու քո դիրքում խաղաս ամեն դեպքում։ Չեմ կարող ասեմ։ Չէ։ Ցանկացած դիրքում կարող ես։ Դե հա։ Դավիթ Տերտերյան խաղում է ցանկացած դիրքում, ինձ որ իրական լավ ֆուտբոլիստը պետք է կարողանա օգնել իր թիմին, որտեղ շատ-շատ իրավիճակներ ալինում, որ պետքա տարբեր դիրքերում ֆուտբոլիստները խաղան։ Իհարկե շնորհակալություն ենք հայտում, ավարտվեց խաղը 2-2 ընկերական ոչ ոքի։ Շնորհակալություն ենք հայտնում Դավիթին Տերտերյան, շնորհակալ եմ Դավ ջան լավ խաղի համար, լավ հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ համհրավերի համար, ձեր հաղորդմանն էլ։ Բարգավաճում եմ։ Դե քանի որ բարգավաճում ենք, ուրեմն որոշում ենք չքաղաքականացնել մեր հաղորդումը, ուրեմն հաղորդում կա հաղորդում, անցնում ենք առաջ։ Ես ուզում եմ բոլորին տեղեկացնեմ, որ սա մեր առաջին ոչ ոքին էր, բայց մեր ոչ ոքի պատճառով մեր հետևորդները չեն կարող դուժեն, որ ջեքփոթը պակաս լինի։ Ինձ որ մենք որոշել ենք 10,000 դրամը կիսենք 5,000-ական դրամների, եւ ամեն դեպքում ջեքփոթը պիտի լիքը լինի։ Ես ունեմ ջեքփոթ, ունեմ նաև 5000 դրամ, եւ առաջինը ես կնետեմ։ Ոչ, լցվում է արդեն, պարոն Նարեկ, լցվում է մեր ջեքփոթը, եւ առաջինը ես նետեմ որպես տանտեր։ Այո, այսպես Դավ ջան, խնդրում ձեր 5000 դրամը, ձեր ներդրումը կատարեք մեր տիկիտակայի ջեքփոթյան խաղարկության մեջ։ Սա էլ գնաց, հետո մենք մեր YouTube-յան ալիքին, հետո մենք մեր Cyber Hub-ի Instagram-ը ջին, որտեղ մենք ձեզ ժամանակաժամանակ կտեղեկացնենք, թե ինչպես ենք խաղարկելու ջեքփոթը, հետևում ենք իմ անձնական էջերին, հետևում ենք տիկիտակային, բոլորս դառնում ենք տիկիտակայիստեր, սիրում ենք ֆուտբոլ եւ մեր ազգային հավաքականի բոլոր ֆուտբոլիստերին։